Հա։ Ինչ աղջի, ինչ ես տես դժգոհ դեմքով նայում վերեկունից, հա։ Լավ եմ անում, նայում եմ ի։ Դու լավ չես անում, է, տես նիդավոլի դեմքով կետաս ճպլին ու փայլակին կնայես։ Հենց քեզ եմ նայելու, կնյաս։ Լսի աղջի, դու ով ես, քեզնից ինչ ես ներկայացնում, որ տենց խոսում ես, էլ մի բան էլ ուլտիմատում ես ներկայացնում։ Դու вообще սուս մնա, այ неудачник։ Դու գնա այն քո բուժքրոջը, հա, դասեր տուր։ Քան եկել ես ինձ ես բանացում, ինքը հիմա այնքան քո կարիքը ունի, չես պատկերացնի։ Ես այս քեզ կասեմ неудачник-ն ով է։ Ասի, նստի։ Աշո։ Ինքը հələ կուրսի չի։ Ինչեր ա սպասում ես տանը իրան մոտ ապագայում։ Յո, այդ ինչեր ա սպասում, կնա ջան, մի հատ լուսավորի լուսավորվենք։ Ժամանակը կգա, կիմանաս։ Իսկ հիմա դավայ ստեղից, օդը թունավորում է։ Հիմա օդս դուն էլ չի գալի, երկու աղբեր իրար ձեռ բռնեք ու ցվրվեշն եղեք ստեղից вообще։ Այսի լրիվ աննորմալ է։ Աննորմալը դու ես եղա, լպա։ Սպաս, հիմա քո խոդով ես գնում ստեղից, թե զոռով քեզ տանեմ գցեմ բասեին։ Կարաս որ։ Պատկերացրու, հա։ Դե մի հատ փորձի կնյաս, դե մի հատ վեկալ տար ինձ գցի բասեին, հետո կտենաս քո գլխի գալիքը։ Լարի սրա ձեռներից։ Մի րոպե, թող մի հատ դեբիլների մեկը թող։ Անի, օգնեցեք։ Հիվանդ չես, ինչ ես գոռում։ Ինչ ես ընկե գետնին անիմաց գոռում, հել ձեռը տուր, հա։ Թող մի ձեռը քաշի, մարդը սպանել է։ Մի հատ ասեք ինչ ա եղել, ինչպես ես նստել գետնին ու գոռում։ Այ մեր ոչ մի բան էլ չի եղել, իրան ոչ մեկ չօգնեց, որ հայտնվի գետնին, հայտնվեց գետնին ու սկսեց անիմաց գոռգռալ։ Անիմաց դուք եք գոռգռում, եղա մարդ է սպանել, սրանք ինձ երկուսով ուզում էին սպանեին, Արմի։ Սոնան, մի հատ ասա ինչ ա եղել։ Տո ոչ մի բան էլ չի եղել, պրոստը էս քո կնգա հերթական խաղերն ա, որ մեզ խառնի իրար։ Ես չեմ խառնում, եղավ, կարող են որ դուք չէիք ինձ գցել գետնի վրա ու տանջում։ Հա, նայ ոնց է ոտի վրա հնարում է։ Եվ դուք եք հնարում, որ ձեր կաշիները փրկեք իը։ Արմի ջան, դուք մի րոպե ուշ գայք, սրանք երկուսով ինձ վերցնելու են, տանեն գցեն բասեինը ու խեղդեին, ու ասեն, որ ես միամիտ խեղդվել եմ։ Ես սրան լսելու ցանկություն չունեմ։ Ո՞ր գնացիր, մի հատ բացի։ Հենց այտենց հարցեր կան։ Այո, հարցեր կան։ Մի հատ իմանանք ինչ ա եղել, ինչ ա տեղի ունեցել։ Էն ա տեղի ունեցել, որ քո կնիկը լկտիացել է ու չափ ու սահման կորցրել ա։ Իրա թվում ա, որ էս տան տերը ինքն ա, հասկանում ես։ Ոչ, չեմ հասկանում, էդի պատասխան չի, կնյաս։ Դու մի հատ ինձ բացատրի, թե մենք որ ներս մտանք, հել էր համեստիկս այսպես երկար պառկել ես գետնին։ Ոչ մի բան չի եղել, պրոստը համեստը տեսավ, որ ներս եք մտնում, սկսած գոռգռալ, որ մեզ էլ իրար դեմ լարի։ Ու ասեմ, շատ լավ խաղաց, դրա համար իրան կարելի է Օսկար տալ։ Մի հատ գնա քո սենյակը, ես կգամ այնտեղ կխոսենք, գնա։ Ինչ եղավ։ Ախ, կնյաս ու լիպան, որ գցեցին ինձ գետնի վրա, երևի կողերս ջարդել են։ Արի, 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 ջան, արի, ես քեզ օգնեմ տանեմ, արի, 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 արի։